Ժողովուրդը գրում է կառավարություն ԱԺ-ի հարցու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանը բազմաթիվ իրարամերժ հայտարարություններ է արել։ Նա կապիտուլյացիայի համար մեղադրել է Սերժ Սարգսյանին, նշելով, թե իրենք սկսած Ղարաբաղը Ադրբեջանի կազմում ճանաչելու մեղադրանքից վերջացրած կապիտուլյացիայի մեղադրանքից առանց բացառության բոլոր մեղադրանքի հասցեատերերն են, որովհետև այն թուղթը, որը սեղանին թողել է Սարգսյանը, բանակցային թուղթը, որ թողել է, եթե այդ չափանիշներով, այդ բանաձևերով գնահատենք, կապիտուլյացիայի թուղթը եղել։ Նախորդ տարվա արտահերթ խորհրդարանական ընտրությունների քարոզարշավ Սերժ Սարգսյանը հրապարակեց մի ձայնագրություն, որտեղ Փաշինյանը փակ հանդիպման ընթացքում թիմակիցներին պատմում էր իր վարչապետ ընտրվելուց 4 օր հետո Սոչիում սուրճի սեղանի շուրջ տեղի ունեցած մի զրույց հիշեցնում է ժողովուրդն ու շարունակում, որ ձայնագրության մեջ Փաշինյանը պատմում էր, որ Պուտինը, Նազարբայևն ու Լուկաշենկոն հորդորել են իրեն, օգտվելով ժողովրդական վստահությունից, լուծել Ղարաբաղյան հարցը։ Ադրբեջանի նախագահ Ալիևը հասկանում է, որ Ղարաբաղը երբեք Ադրբեջանի կազմում չի լինի։ Մեջբերում է թերթը Փաշինյանի խոսքից և նկատում, ըստ այս հրապարակման Փաշինյանը փաստորեն ինքն է փաստում, որ ըստ ԱՊՀ երկրների ղեկավարների բանակցությունները հասել էին այնպիսի փուլի, երբ Ղարաբաղը երբեք չէր լինի Ադրբեջանի կազմում։ Այսպիսով, հերթական անգամ Նիկոլ Փաշինյանը հպարտ ու արժանապատիվ քաղաքացիներին խաբել է, գրում է ժողովուրդը։ Հրապարակը գրում է համաձայն դիվանագիտական որոշախփյուրների որոշումը կայացվել 23 թվականի խաղաղության Նոբելյան մրցանակը շնորվելու է Հայաստանի ու Ադրբեջանի նախագահներին, եթե մինչև այդ նրանք ստորագրեն խաղաղության պայմանագիրը։ Շվեդ գյուտարար Ալֆրեդ Նոբելի ցանկության համաձայն խաղաղության Նոբելյան մրցանակը պետք է հանձնվի այն մարդուն, ով կկատարի ամենամեծ ու ամենաարդյունավետ աշխատանքը ազգերի մեջ եղբայրություն հաստատելու, մշտական զորքերի վերացման կամ նվազեցման, խաղաղության համագումարների անցկացման ու խթանման համար։ 90 թվականից ի վեր ամեն տարի այս մրցանակը հանձնվում է դեկտեմբերի 10-ին Նորվեգիայի մայրաքաղաք Օսլոյում։ Չի բացառվում, որ այս լուրերը 23 թվականի մրցանակակիրների մասին հատուկ են տարածվում, քանի որ աշխարհաքաղաքական կենտրոնները մեզնից առավել շահագրգիր են, որ օր առաջ ստորագրվի հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագիրը։ Իրենց պատկերացումներով խաղաղություն հաստատվի տարածաշրջանում, բայց նաև չի կարելի բացառել, որ նման խոստումներով փորձում են կողմերին շահագրգռել փառասիրություն արթնացնել։ Իսկ 168 ժամը գրում է ադրբեջանցիներ նավիրել են Արցախի Հանրապետության Հադրութի շրջանի Մոխրենես գյուղի Սուրբ Սարգիս հայկական եկեղեցին, որը 18-ից 19-րդ դարերի է և գյուղը նույնպես մեծ ավերածությունների է ենթարկվել։ Այս մասին հաղորդում է Կովկասյան ժառանգության պաշտպանության հիմնադրամը, որը օգտագործել է արբանյակային պատկերներ արձանագրելու հայկական մշակութային ժառանգության ճակատագիրը։ Սուրբ Սարգսի ավերումը 2021 թվականին արդարադատության միջազգային դատարանի միջանկյալ միջոցի, որը պարտավորեցրել էր Ադրբեջանին կանխելու պատժել հայկական մշակութային ժառանգության նկատմամբ վանդալիզմ ու պղծման գործողությունները, առաջին խոշոր խախտումն է։ Արբանյակային պատկերները ցույց են տալիս, որ Սուրբ Սարգիսը ավիրվել է 22 թվականի մարտից հուլիսն ընկած ժամանակահատվածում, որովհետև մարտ ամսվա ընթացքում արված արբանյակային պատկերներում եկեղեցին դժվար էր տարբերել հողի մակերեսից տանիքի բուսականության պատճառով, բայց տանիքի ուրվագծերը երևում էին, իսկ շրջակա գյուղերը անձեռնմխելի էին, գրում է 168 ժամը։ Ժողովուրդը գրում է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը, Ռուսաստանի պետդումայի նախագահ Վոլոդիմիր Ավերով Մոսկվայում է Հայաստանի ԱԺ պատվիրակությունը ոչ միայն Վոլոդինի, այլև Դաշնային խորհրդի նախագահ Վալենտինա Մատվիենկոյի ու Ռուսաստանի խորհրդանում ներկայացված Եդինայա Ռոսիա խմբակցության ներկայացուցիչների հետ է հանդիպել։ 3 Տելեգրամյան ալիքներով լուր տարածվեց, որ Հայաստանի պատվիրակությանն ու մասնավորապես Ալեն Սիմոնյանին, թե Վոլոդինը, թե Մատվիենկոն հստակ հարց են ուղղել պարզաբանել, արդյոք Հայաստանը պատրաստվում է հրաժեշտ տալ ՀԱԲԿ-ին, այսպես ասած, առոչինչ ճանաչել Հայաստան-Ռուսաստան ռազմավարական գործակցությունը փոխելով աշխարհաքաղաքական վեկտորը։ Այս տեղեկությունը ճշտելու համար թերթը ազգային ժողովի նախագահի մամլոք Արտուհարին է դիմել, ի պատասխան Ծովինար Խաչատրյանն ասել է, թե նման բան չի եղել։
Տրամաբանությունը հուշում է, որ Ռուսաստան այցելած հայկական պատվիրակության անդամներին ռուս գործընկերները առաջին հերթին քաղաքական վեկտորը փոխելու կամ նման մտադրություն ունենալու հարցեր կուղեին։ Դրա մասին է վկայում Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Սախարովայի երեք արտահայտած միտքը, որ Մոսկվան Եվրամիության առաքելությունը դիտարկում է որպես Երևանի ու Բաքվի հարաբերությունների կարգավորմանը միջամտելու փորձ, նկատում է թերթը։ Իսկ հրապարակը գրում է, որ այսօր Սիսիանի ավականու Անդրանիկ Նիստն է թիմ ընտրություններից հետո այստեղ որևէ ուժ չի հաղթահարել 50+1 շեմը և չունի միայնակ իշխանություն ստանձնելու համայնքի ղեկավար ընտրելու մանդատ, բայց սեպտեմբերի 25-ի ընտրություններից մինչև օրս ավականի անցած ուժերը միմյանց հետ չեն կարողանում լեզու գտնել։ Այս առումով ըստ թերթի այսօր դրամատիկ նիստ է սպասվում, հատկապես որ Սիսիանի թերթի աղբյուրներն ասում են, թե անցողի շեմը հաղթահարել հարած բոլոր ուժերի առաջին համարները հավակնում են դառնալ քաղաքի ղեկավար։ Ամենայն հավանականությամբ համայնքապետ չի ընտրվի, գործընթացները կգնան արտահերթ ընտրությունների ճանապարով։ Երևանից մարզում են նաև տարածքային կառավարման նախագահ Գնել Սանոսյանն ու փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանը, նրանք գնացել են ծանոթանալու վերանորոգվող ճանապարհների որակին, նկատում է թերթը։ Իսկ ժողովրդի լավատեղյակ աղբյուրները տեղեկացնում են, որ ԱԱԾ նախկին տնօրեն Գեորգի Կուտոյանի ու Հայաստանի նախկին ոստիկանապետ Հայկ Հարությունյանի ինքնասպանությունների դեպքերով հարուցված քրեական վարույթներով քննությունները վերսկսվել են։ Նախկինում քննիչները չբացահայտված քրեական գործերը կասեցնում էին, հիմա ամեն ինչ այլ է։ Քրեական դատավարության նոր օրենսգիրքը հստակ սահմանում է, որ կամ քրեական վարույթը կարճվում է, կամ որևէ մեկի նկատմամբ քրեական հետապնդում է իրականացվում ու մեղադրական եզրակացությունն ուղարկվում է դատարան, այսինքն Հայաստանի քրեական դատավարության օրենսգիրքը այլևս չբացահայտված քրեական վարույթների կասեցման իրավական ընթացք չի նախատեսում։ Եթե նախկինում քննիչները քրեական գործերը կասեցնում էին ու տարիներով սեյֆերում պահում, հիմա պետք է քննությունը շարունակեն։ Թերթը հիշեցնում է 20 թվականի հունվարի 12-ին ինքնասպան եղավ ԱԱՑ նախկին տնօրեն Գեորգի Կուտոյանը, ինչի փաստի առիթով հարուցվեց քրեական վարույթ։ Մեկ տարի անց 21 թվականին քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում Կուտոյանի մահվան դեպքի առիթով հարուցված քրեական գործի նախաքննությունը կասեցվեց։ 19 թվականի սեպտեմբերի 24-ին էլ ինքնասպան եղավ նախկին ոստիկանապետ Մարտի 1-ի գործով մեղադրյալ Հայկ Հարությունյանը, ինչի առիթով կրկին քրեական գործ հարուցվեց ու 2 տարի անց կասեցվեց։ Հիմա պետք է որոշեն, կամ մեղադրյալ այս գործերով, թե ոչ, գրում է թերթը։